Աստծո Աբրահամին տված խոստումը. Ողովտի Աբրահամից բաժանվելուց հետո Տերը Աբրահամին ասաց. Նայիր դեպի հյուսիս, դեպի հարավ, դեպի արևելք ու արևմուտք. Այն ամբողջ երկիրը, որ տեսնում ես, քեզ և քո սերնդին եմ տալու. Ու քո սերունդը երկրի վրա եղած ավազի չափ եմ անելու. Եթե որևէ մեկը կկարողանա հաշվել երկրի վրա եղած ավազը, ապա կկարողանա հաշվել նաև քո սերունդը. Որոշ ժամանակ հետո Աստված Աբրահամին նորից տեսիլքի մեջ երևաց ու ասաց. Ես քեզ վահանեմ, քո վարձատրությունը շատ մեծ է, վշտացած, որ շատ ծեր է ու դեռ երեխա չունի, Աբրահամը տիրոջն ասաց. Տեր, ինչ ես տալու ինձ, ես առանց զավակի եմ մնում, դու ինձ սերունդ չտվիր, և ահա իմ տանս ծառան ինձ ժառանգ կլինի։ Աստված նրան ասաց. Նա չի լինի քո ժառանգը, այլ նա, ով քո մեջքից դուրս կգա։ Հետո Աբրահամին դուրս բերեց ու ասաց. Նա իր երկնքին ու հաշվիր աստղերը, եթե կարող ես։ Ահա այդքան սերունդ կունենաս դու։ Աբրահամը հավատաց տիրոջը, ու նա Աբրահամի այդ վերաբերմունքը արդարություն համարեց։